Double 7. Kez Hasan Ali, Du Hasan Ali. Այսօր Women's Club-ի շրջանակներում հյուրեն Ջերմուկ գրուպի ներկայացուցիչները, իդեմս վաճառքի թիմի ղեկավար Արման Կարապետյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո ժողովուրդը։ Այսօր դուք մեզ հյուր եք, նու երևում է, ես գիտեմ, բում ապրանքանիշի շրջանակներում ու խոսենք հենց մի անգամից բումի մասին, Արման ջան։ Փորձեմ համառոտ ներկայացնել, չնայած նրան, որ բում ընկերությունը արդեն վաղուց շուկայում է եւ հասցրել է սիրվել եւ ճանաչվել ժողովրդի կողմից, ամեն դեպքում ես կփաստեմ նաեւ մի բան, որ բոլորի համար դա ոչ, բայց ինչ որ չափ ժողովրդի համար դա նորություն լինի։ Boom Group ընկերության գործարանը հիմնադրվել է Ջերմու Group ընկերության կողմից Թբիլիսի քաղաքում։ Հաշվի առնելով Թբիլիսի, այսինքն Վրաստանի տրադիցիաները, քաղցրամջրերի պատրաստման եւ Ջերմու Group-ի կարգապահությունը արտադրանքի առումով, որոշում կայացվեց այնտեղ գործարան կառուցվել եւ այսօր մենք ներկայացնում ենք մեր Boom Group ընկերության էներգետիկ ըմպելիքները, ներկայացնում ենք նաև քաղցրամ զովացուցիչ ըմպելիքներ եւ նաև սառը թեյեր։ Վերջերս շուկային նորույթ ենք ներկայացրել Boom Premium, Boom Premium։ Այո, որը քաղցրության պակասացնելու հաշվին ստացել ենք շատ ավելի նուրբ համ, վայելեք ժողովուրդը։ Լավ, այսպեսի մի հարց, մի հատ տարբերակ ենք, հա, բում էներգետիկները սառը թեյերից, որպեսզի մարդիկ ավելի լավ հասկանան, որ նա զովացուցիչ ըմպելիք է ուղղակի թեյերը։ Այո, այո։ Իսկ բումը եւ բում բեստը եւ բում պրեմիումը էներգետիկ ըմպելիքներ են։ Ովքեր են ավելի շատ օգտվում էներգետիկ ըմպելիքներից։ Հիմնական խորհուրդ կտակ, ինչի համար է պետք, օրինակ հոգնածությունն է վերացնում, չգիտեմ, թարմացնում է մարդիկ, ովքեր երկար են աշխատում, բոլոր այդ հարցերի մի անգամ ես պատասխանեմ։ Հոգնածությունը բավականին շուտ վերականգնում, իհարկե չարաշահել չի կարելի, իսկ զովացուցիչ ըմպելիքները խնդրեմ շատ բոլոր խնջույքներին կարող են օգտագործել։ Լավ, այս մեծ մրցակցային պայմաններում, հա, այս էներգետիկ եւ զովացուցիչ ըմպելիքների մեծ հսկա ընտրանու մեջ, օրինակ ինչի սպառողը պետք է ընտրի հենց բում արտադրանքը։ Կարեն ջան, հենց բում ընկերությունը ապացուցեց այն փաստը, որ կարելի է ունենալ բարձրորակ եւ շատ համեղ ապրանք, որը որ շատ-շատ մաչելի է եւ հասանելի է բոլորի համար։ Դա մեր հաճախորդներն են դա փաստում, դա մենք դրա մասին էլ չենք խոսում։ Հասկացա։ Ինչ նորություններ սպասենք ուրեմն բումից։ Ամռանն ընթառաջ Boom Group ընկերությունը ներկայանալու է լիմոնադներով, Chito Grito անվանումով, դա էլ կլինի շատ շուտով։ Շատ շուտով։ Իսկ ինչու հենց Թիֆլիսում որոշեցիք հիմնել գործարանը։ Ասում են մեր հայկական ջուրը ավելի լավն է, զուտ։ Այո, լավն է, բայց բաղադրիչներ կան, վրացական տրադիցիաներ կան եւ տեխնոլոգիաներ կան, փորձեցինք այդ ամեն ինչը համատեղել։ Համատեղենք։ Արման ջան, ինչ որ բան ունենք ավելացնելու։ Ոչ, ես ձեր հաղորդման շատ ուրախ եմ, որ այսօր մենք հյուր ենք նստած։ Մենք էլ ենք շատ ուրախ, մենք շատ ուրախ ենք համագործակցության համար, վստահության համար, շատ-շատ ուրախ ենք եւ իհարկե հուսով ենք, որ մեր ճանապարհը կլինի շատ երկար եւ երկար։ Մենք էլ ենք հուսով։ Ջերմու գրուպի ներկայացուցիչներն էին այսօր Women's Club-ի հյուրերը։ Իրենց բում ապրանքանիշով։ Շնորհակալություն։ Բում ապրանքանիշները կարող եք գտնել Հայաստանի բոլոր սուպերմարկետներում, բոլոր վաճառակետերում, բոլոր խանութներում։